Մենք գտնվում ենք Այ բարում նորաբաց, որտեղ առաջին անգամ այսօր հանդիպելու են երգչուհի Ռիբին, որն էլ իր հերթին տալու է իր առաջին հերոստա հարցազրույցը, լայվ հարցազրույցը։ Նա բազմիցս իհարկե ներկայացել է հայկական ամսագրերի կողմից, ինչո նախագծերում է ներկայացվել, սակայն հերոստա հարցազրույց, երբ Ռիբին լայվ պատմի այն ամենին, ինչ ձեզ հետաքրքրում է և մեզ էլ իհարկե հետաքրքրում է, չի եղել։ Հանդիպում ենք ու հնարավորություն ունենամ քեզ ուղղելու այն հարցերը, որոնք նույնիսկ լինելով ընկերներ չեմ կարողացել հարցնել, մի տեսակ, քանի որ գիտեմ դու այդքան շատ չես սիրում անկեղծանալու խոսել, մտածեցի, որ դա չգիտեմ, մի մոտ նման տպավորություն, այո։ Այսօր ես շատ անկեղծ եմ ու ամեն ինչի մասին կարող եմ խոսել, ընդհանրապես չեմ միշտ։ Բայց այդ հետաքրքիր պրոբլեմը ո՞րն է, խնդիրը, որ դու հարցազրույցներ չես տալիս հերոստատեսության, եթե դու միևնույն ամսագրերում ունեն մեզ հարցազրույցներ։ Մենք սկզբից Արտյոմ Հովակիմյանի հետ, երբ որ որոշեցինք համագործակցենք, այդ կապը համ ընկերական էր, համ գործնական, ու ես պիսի դավ առաջարկ արեցի, որ իսկ կլինի ես չխոսեմ ընդհանրապես հեռուստատեսությամբ, ու որոշեցինք հենց այդպես էլ անենք, որ հետո գալու է ինչ-որ ժամանակ, երբ որ ես հայտնի դառնամ, ինչ-որ չէ, այդ ժամանակ խոսենք ու այդպես ավելի հետաքրքիր կլինի։ Խոսեցի Արտյոմի մասին, շատ-շատերը մտածում են, ասեմ անկեղծ, նույնիսկ ամենասկզբում, երբ մենք շփվում ենք, ես մտածում եմ, որ դուք ընկերներ եք, հետո նոր իմացա, որ Արտյոմը ամուսնացած է ու մտածեցի, որ չէ։ Հա, շատերն են ասում, որ շատերն են մտածում, որ ես Արտյոմի ընկերուհին եմ, մենք շատ մոտ ընկերներ ենք ու շատ երկար տարիների, ու ամենա այսպես անձնական հարցերը ես առաջինը քննարկում եմ Արտյոմի հետ, բայց նաև մոտ եմ Արտյոմի ընտանիքի հետ, շատ լավ հարաբերությունների մեջ ենք, եթե ես ուշ եմ վերադառնում տուն, իմ պապան գիտի, որ ես Արտյոմի հետ եմ ու միայն իրան եմ վստահում, այսինքն ես մենք մոտ ենք, բայց ուրիշ ինչ-որ անձնական որևէ բան չկա մեր մեջ։ Լավ, այդ դեպքում ով է այն երջանիկ տղամարդը, չգիտեմ, ով Ռիբի կողքին է, միթե Ռիբին մենակ է։ Հա, Ռիբին մենակ է ու այդպիսի մեկը չկա, որ նույնիսկ համակրեմ իրեն, երևի ժամանակ չի լինում, այդ պատճառով ինչ-որ մեկը չկա, կամ հարմար պահ չի։ Համ հարմար թեկնածը, չէ։ Խոսեցիք պապայի մասին, ինչ շատ հետաքրքիր է, թե ովքեր են քո ծնողները և բնականաբար ինչպես են նրանք վերաբերվում քո կարիերային, որը Հայաստանի համեմատ, ես քիչ առաջ ասեցի, որ երևի ամենահամարձակ բառացողին ամենասկանդալային կարիերային ճանապարհն է։ Իմ ծնողները, իրականում մայրս դերասանուհի է, հայրս բացարձակ կապ չունի արվեստի բնագավառի հետ, բայց շատ ճաշակով է ու ինքը սիրում է երգ, երաժշտություն և այլն, մի խոսքով ինքը շատ լուրջ ճաշակ ունի, բայց ինքը ինձ տեսնում է շատ ավելի լուրջ ինչ-որ բաների մեջ ու որևէ կերպ չէր պատկերացնում, որ ես այսպես ինձ կդրսևորեմ, շատ բաներում ինձ հետ համաձայն չէ, բայց շնորհակալ եմ իրեն, որ ինձ ինքը վերաբերվում է որպես անհատականություն ու վստահում է։ Իրականում, երբ որ ես սկսում եմ, կամո ոչ մի այսպիսի խնդիր չկար, որ ես բաց հագնվեմ, ուղղակի երբ որ ես նայում էի Արտասահմանյան տեսահոլովակների հետ, ամեն ինչ ինձ շատ էր դուր գալիս ու իմ համար այդ նորմալ էր, որ բեմականը ուրիշ է, իսկ կյանքի հագուստը ուրիշ պիտի լինի, ու ես ուղղակի այնպիսի շորեր ընտրեցինք, որ ինքը զուտ բեմական է, ուրիշտեղ իրեն չի կարելի հագնել, ու քանի որ նույնիսկ չէի սպասում, որ ինչ-որ այդպիսի արձագանքներ կլինի, որովհետև մինչև այդ ես ինչքան հիշում եմ, ինձ շատ ավելի բաց հագնվողներ էլ կային, ուղղակի իմ վրա այս ամեն ինչը ուրիշ կերպ նայվեց, ուրախ եմ դրա համար, ինձ հաճելի։ Արձագանքներ եղան, որ ես անչափահասեն բաց է այդ ամեն ինչ, որ մենք նույնիսկ զարմացանք, որ այսպիսի արձագանքներ եղան ու այդպես դասավորվեց, չգիտեմ, միանից ստացվեց։ Ինձ համար ամենահամարձակը այդ Կաթով Ֆրիսյանն էր, որի մասին խոսել են բոլորը, բացի քեզանից։ Ես այդ ֆոտոսեսիան նայեցի արվեստի տեսանկյունից,
այդպես ընկալեցի, ուրիշ բաներ լսելով կողքից մի քիչ առաջի անգամ էր զարմացա։ Այսօրվա գլխավոր շփման միջոցը շատերի համար սոցիալական կայքերն են։ Իմ Facebook-յան էջում կա 4 Ռիբի, բայց ես այո, 4 Ռիբի, Մեգրեպի Fan Club, Մեգրեպի Official Page, ես ճիշտ նաեւ չգիտեմ որ մեկնես դու, դրաման ինձ չեմ էլ գրել, ես ուղղակի զանգահարում եմ քեզ, բայց հետաքրքիր է դու կաս սոցիալական կայքերում թե չէ գրանցված։ Չէ, իրականում այդ հարցում ես շատ ժելատ եմ ու որևէ սոցիալական կայքում չկամ։ Եթե չշփվում են իմ հետ եւ այլն, դա ես չեմ։ Չեմ էլ պատրաստվում գրանցվել որևէ սոցիալական կայքում։ Ես ունեմ մեյլ։ Ահա։ Ու գործնական միայն գործի համար է ինքը նախատեսված, այսինքն ինտերնետը ես օգտագործում եմ միայն գործի համար։ Ինչպես է ռեպին ներկայացում ապահովում իր ֆինանսական կողմը։ Հա, իսկապես ես հիմա չեմ ասի, որ այդ շատ է, իրականում չէ։ Ու բայց ի զարմանս ինձ բավականին կորպորատիվ երեկույթներ կան, որ ես եւ ծոմը նույնիսկ զարմացել ենք, որ զանգում են, հրավիրում են ու համաձայն են մեր պայմաններին, հա, նույնիսկ շոու ծրագրերի իմաստով համաձայնում են, բավականին բարդ բաներ լինում են, որ սիրուն մեծ բաներ ենք կազմակերպում ու մարդիկ համաձայնում են, ես զարմանում եմ, բայց իրականում այդ շատ չի Հայաստանում։ Շատը մենք գիտենք, որ ոլորտում է, ամեն դեպքում նորմալ է, չեմ բողոքում։ Բայց ես մի բան էլ գիտեմ, որ դու, քան որ արդյոք եղել առաջարկելու, ասենք կորպորատիվ ինչ-որ երեկույթներին երկելու, դու քո ելույթ համար բավական թանկ գումար ես վերցնում, ունես ինչ-որ պրինցիպներ կամ ասենք կամ երկում ես այդ գնով կամ ընդհանրապես քեզ չէլ հետաքրքրում։ Ինչով է պայմանավորված այդ բարձր գինը, թանկինը, նրա այդ, որ դու գիտակցում ես, որ դու անփոխարինելու ես ու իրոք շատ-շատերի կուզեն անտեսնել ռեյպին իրենց երեկույթում։ Ես, չէ, իրականում դրանով երևի պայմանավորված չի գինը, ուղղակի այն, ինչ որ ես անում եմ բեմի վրա, այդ չեմ կարծում, որևէ մեկին չեմ ուզում վիրավորել, բայց այդ բավականին բարդ է, եւ պրոֆեսիոնալ քարեոգրաֆիան, եւ պահելաձևը, եւ մարդկանց հետ աշխատելը, այդ ամեն ինչը նույնը երևի տեսնում են էկրաններից, այդ ամեն ինչը բավականին ինքը մեծ աշխատանք է պահանջել ինձնից, ու ես շատ եմ աշխատում ընդհանրապես այդ ամեն ինչի վրա, ու այդ պատճառով ուզում ենք պրոֆեսիոնալ մոդելանք ուղղակի այդ ամեն ինչին։ Մի քանի օր առաջ ընկերներիցս մեկը խոսելով քո մասին համեմատել Մադոննայի հետ, ասում էր, նա Ամերիկա մեյ եղել եւ եղել է ինչ-որ նկարահանումների, որտեղ տեսել էր հեռվում Մադոննային, ու ասում էր, որ ռեպին ինձ համար Մադոննան է, որտեղ երբ հանդիպում ես նրան, նա ավելի կարճահասակ եւ փոքր մոքր է, քան ոնց որ բեմում կամ հեռուստայի էկրանին է։ Ես ինձ լավ եմ զգում։ Մի ժամանակահատված կար, որ ես նեղվում էի դրանից, երբ որ ասում էին, «Վայ, ավելի փոքր է սերևում, ոնց որ փոքր երեխա» եւ այլն, հիմա հակառակը, ինչ որ նույնիսկ լավ եմ զգում, ու ավելի ինչ որ սպորտային եմ հագնում եւ այլն, բայց իրականում, հա, երբեմն ես էլ ինքս նաև եմ արտասահմանյան աստղերին եւ այլն, ու հետո այնտեղից մարդիկ կան, ովքեր որ գալիս են եւ անում ու միշտ հետաքրքրում, իսկ ինքը իրավոր, իսկ ինքը ոնց է կյանքում, իրենք համարյա բոլորը այսպես կոմպակտ գեղեցիկ չափերի մեջ, միշտ ֆորմայի մեջ, այսպես։ Ու ինչպես ես վերաբերվում վատ կոմենտներին, որոնք գրվում են քո հետ կապած պոստերին, բլոգերում կամ սոցիալովակների տակ YouTube-ում։ Հա, ես նորմալ եմ վերաբերվում, առաջ մի քիչ հուզվում էի, հիմա առանձնապես չէ, որովհետև այդ սովորական դարձավ ու հետո ինձ ասեցին, ես սովորեցի, հասկացա, որ այդպես էլ պիտի լինի ու դա նույնիսկ լավ է։ Հիմա առանձնապես չեմ էլ նույնիսկ տեղեկացու չեմ կարդում, ինձ որոշել ենք, որ չմտնեմ, չկարդամ, չհետաքրքրվեմ այդ ամենով, ինձ ասում են ոնց է վիճակը եւ այլն։ Ես միգուցե եթե գիտեմ պատասխանը,
բայց կուզենայի քեզ հարցնել, եթե իրոք բոլորը այսօր ճանաչում են ռեպին, եթե նրա ֆոտոսեսիաները, տեսալվակները այսօր ցուցադրվում են ու հետաքրքրեն սպասված են, ես գիտեմ սիրված են, չկա նման անձնավորություն, ով չխոսի ռեպին մասին, որը շատ գեղեցիկ, շատ-շատ հարցում են դու ճանաչում ես ռեպին, նա այդքան գեղեցիկ է, այդ ինչ գեղեցիկ է ռեպին, ես ուզում եմ հարցնել, եթե ինչու ռեպին չկա ոչ մի մասնակաբաշխություններում, պետական պրոյեկտներում, միթե քեզ իրոք չեն հրավիրում ոչ մի տեղ։ Պետական պրոյեկտներում եղել են պետական պրոյեկտներ, որ գնացել են, բայց ինչ որ հերոսատեսային չէին իրանք, ուղղակի համերգային են։ Իսկ մրցանակաբաշխության մասին ճիշտ ասած, այս տարի ես վերջերս բավականին շատ եմ լինում ստուդիայում, որովհետև Եվրոպայի համար եվրոպացի պրոդյուսերների հետ հիմա բանակցություններ ենք, մի խոսքով աշխատում ենք մի բավականին սիրուն գեղեցիկ երգի վրա, ու այս վերջերս այնքան զբաղված էի իմ այդ գործերով, իմ վոկալով, իմ այդ ամեն ինչով, որ ինձ զանգում են ու ասում են, գիտես, դու գալու ես մրցանակաբաշխության տան, մի խոսքով ու այդ բավականին արդեն մոտ ժամանակ է մրցանակաբաշխությանը, ու ես ասում եմ, ո՞ր մրցանակաբաշխությունը, ու նույնիսկ տեղյակ չէ, բա ազգային, բան, ու զգես չէի ընտրել, մի խոսքով ոչ մի բան պատրաստ չկար, ու այդ մի քանի օրվա վրա այնքան գործ կար անելու, որ ես որոշեցի ավելի լավը Երևան, ու ինչի համար Երևան, իրականում բացարձակ կապ չունեմ այն մարդկանց հետ, ովքեր որ ընդեղ են լինում։ Ով է զբաղվում քո հագուստով, կերպարով, ոճով, որտեղ են տարվում այդ հագուստները։ Սկզբում ես միշտ ամաչում էի այդ մասին խոսեի, բայց հիմա կասեմ, որովհետև բավականին շատ մարդիկ, ովքեր որ դրանով գլուխ գովալ չեն կարողանում, իրանք վերջերս լսեցի, որ ես եմ անում, ու որոշեցի ամեն դեպքում ես էլ ասեմ։ Իրականում ես կարծում եմ, որ տեսահոլովակի դիզայնը շատ-շատ կարևոր է, և հագուստը, և արտիստի, մի խոսքով ամեն մանրուկ շատ կարևոր է, ինչ վերաբերում է վիդեոին, ու հենց սկզբից ես եմ զբաղվել իմ հագուստներով, այդ ամեն ինչը ես եմ արել, մինչև հիմա էլ ես եմ անում։ Ասկան դու ես կարում։ Հա, ես եմ անում։ Դու կարում ես, այսինքն տանը նստած ես, կարում ես, կարի մեքենայով։ Ինձ օգնում են։ Գիտեք, ասենք, որ մայիսի 11-ին ինձ ծննդյան միջոցառմանը, որը կոչվում է My Eurobe Day, ռեպին համաձայնվել է հանդես գալ իր համար առաջին դերում, հիմա չեմ ուզում բացել գաղտնիք, չեմ ուզում ասել, բայց դուք հավանաբար արդեն սիրելի հեռուստադիտողներ, դուք կտեսնեք դա մայիս ամսվա երկրորդ կեսին, այդ երեկոյի հեռուստատարբերակը, և կտեսնեք, թե ինչ հետաքրքիր կերպարում և ինչպես է ներկայանում ռեպին, դա առաջին անգամ ընդհանրապես, որ ես կասում դա առաջին անգամ է, որ երգչուհին այդ կերպարում է, ճիշտ է ներկայանում, ես որքան գիտեմ, դա նման բան առաջին անգամ է տեղի ունենում, իմ միտքներ, բայց իհարկե ռեպիի կատարման, մենք հիմա արդեն պետք է սկսենք փորձերը, իմ մոտակա 15 օրերի ընթացքում, որպեսզի մայիսի 11-ին արդեն կարողանանք բաց լինի։ Thank you.